երբ որ առաջ Real Barcelona-ի խաղի ժամանակ նկատեցիր, որ երկրպագուն դաշտում հայտնվեց։ Այ հիմա այն մոտավորապես այդպեսի տարբերակ էր, բայց տեսակ զգացմունքները հասան տեղի, շատ զգայական երեխան ներկայացնում էր այն երաժշտությունը, որը լսում էր։ Եվ այդ երկրպագուն վազգզում էր, քանի որ դա ֆուտբոլ էր, իսկ քանի որ սա երաժշտություն էր, պարզապես գեղեցիկ շարժվում էր երեխան։ Ֆուտբոլից կրկին վերադարձ դեպի երաժշտություն։ Ձեր ձեռքի բռնենք, որովհետև հաջորդ երգը հենց այդպիսի իմաստ ունի։ Եվ հաջորդը դուետ է, դուետ, որը արդեն շատ սիրված է եւ հիթային երգ է, որը կատարում են կատարողներ, ովքեր միշտ լավ ներկայացրել են մեր երկիրը, որովհետև խնդիր չունեն կատարողական արվեստի հետ, լավ գեղեցիկ հզոր ձայներ ունեն եւ երկուսն էլ օտար բեմերում բարձացրել են։ Իմիջիալուց ես հենց նոր ֆիքսեցի, որ նույն բեմում տարբեր տարիների ներկայացրել են Հայաստանը։ Նրանցից մեկը 4-րդ հորիզոնականում էր, իսկ մյուսը առաջին անգամ այդ մրցույթում բերեց մեզ հաղթանակ։ Իհարկե խոսքը Սոնա Շահգելդյանի եւ Մհերի մասին է, ձեր ծափահարությունները։ Give your hands to Ինց Կոցերկը։ Բարև ձեզ, սիրելիս։ Բարև ձեզ։ Շատ ուրախ եմ ներել այստեղ եւ կատարենք այս երգը, ասեմ, որ այն մարդկանց, ովքեր չգիտեն ինչի համար եք մենք երգում այդ երգը, այդ երգը առաջ անգամ Կարենը գրել էր Դիայի դեմ այդ ակցիա Կարմիր Խաչի կողմից եւ մենք Կարենը որոշեց այդ երգը գրել, երգը կոչվում է Give Your Hand, այսինքն դուր քո ձեռք կամ այն մարդկանց, ովքեր դժվարության մեջ են եւ այլն։ Եվ այսօր մենք շատ ուրախ ենք ներել այստեղ Give Your Hand ձեզ համար Սոնա Շահգելդյան։ Ես էլ եմ շատ ուրախ, որ գտնվում եմ այսօր այստեղ եւ միշտ այս երգը բարեգործական համերգներին էլ ենք երգել, Մհեր ջան, եւ միշտ պատրաստ ենք ձեզ համար սիրով կատարել։ Եվ շնորհավորում ենք Կարենին։
Տարաշակելյան, Կարեն Գրիգորյան։ Այո, մի արգերաշալի բալիկներ, գեղեցիկ պարող, գեղեցիկ հարազան, Սոնա Շակելյան, Մհեշ։ Շնորհակալ ենք շատ։ Շնորհակալություն։